Իրավիճակը թեժ է եւ սպառնալիքներ է ներկայացնում Հայաստանի համար՝ տնտեսական, ռազմական անվտանգային առումով։ Պատերազմի խորացման դեպքում սպառնում է Իրանի կողմից սահմանային անցման սահմանափակում, պարենային խնդիրներ, տնտեսական սահմանափակումներ, բեռների տարանցման սահմանափակում կամ չեղարկում։ Հայաստանի ցամաքային կապը մնում է փաստացի Վրաստանի հետ միայն, որն էլ տեսնում ենք երբեմն արգելում է ապրանքի անցումը։ Հայաստանի պարենային անվտանգության մակարդակը թե ինչ վիճակում է, տեղեկություններ չունենք, բայց հաշվի առնելով, թե ովքեր են մեր երկիրը ղեկավարում, կարող ենք պատկերացում կազմել։ Բացի սա, Ադրբեջանը եւ Թուրքիան կարող են օգտվել առիթից Հայաստանի վրա հարձակման համար։ Ամեն օր Թուրքիան հայտարարում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի իրենց համար կարևորության մասին եւ շեշտում, որ Հայաստանը խոչընդոտ չէ, խոչընդոտ է Իրանը, որի դիրքորոշումը շատ կտրուկ բացասական է։ Իրանը խոստացել է ամեն գնով թույլ չտալ նման գործընթաց, սակայն ծանր պատերազմի մեջ ներքաշվող Իրանը չի ունենա այդ ռեսուրսը դեմ կանգնելու Զանգեզուրի միջանցքի ծրագրին, եւ Ադրբեջանն ու Թուրքիան կարող են իրենց ծրագիրը իրականացնել ռազմական ուժով։